Ջեֆրի Էպստեյնի այս նոր կայքը ուղղակի խելահեղ մի բան է, այն կոչվում է Gmail World։ Այստեղ կարող եք կարդալ Ջեֆրի Էպստեյնի բոլոր էլեկտրոնային նամակները, այնպես կարծես իրականում նրա իմեյլում եք գտնվում։ Ամենահետաքրքիրն գիտեք որն է, որ կարող եք ֆիլտրել բոլոր նամակները ըստ անձի։ Կարող եք նաև տեսնել Էպստեյնի բոլոր թեքստային հաղորդագրությունները, կարծես նրա հեռախոսն ձեր ձեռքերում է։ Կայքում հնարավոր է վիրտուալ իրականության միջոցով դիտել նրա վերջին ֆայլերի լուսանկարները։ Կարող եք տեսնել բոլոր թռիչքները, տվյալները այն մարդկանց, ովքեր թռչել են դեպի Էպստեյնի կղզի։ Այդ թվում 3D քարտեզով ցուցադրված Էպստեյնի բոլոր թռիչքները ամբողջ աշխարհում, թե նա ուր է թռել։ Կարող եք դիտել նաև Էպստեյնի ամբողջ Amazon գնումների պատմությունը։ Այնտեղ կան բավականին տարօրինակ բաներ և ամենակարևորը, կարող եք հեշտությամբ թերթել ու ուսումնասիրել բոլոր PDF-ները, տեսանյութերը և լուսանկարները, քանի որ բոլորս գիտենք, թե որքան անհարմար է DOJ-ի կայքը այդ ֆայլերը դիտելու համար։ Ստեղ կարող եք դիտել։ Եթե ձեզ հետաքրքրում են նոր փաստաթղթերը և ցանկանում եք ինքներդ ուսումնասիրել ամբողջ տեղեկատվությունը, ես հղում եմ, այսինքն հղումը կթողնեմ իմ story-ում կամ պարզապես կարող եք գրել gmail.world, gmail.world։ Նայեք, ուսումնասիրեք և ասեք ինչ եք մտածում այս ֆայլերի վերաբերյալ։ Շնորհակալություն։